Գործարանային CLS 450 AMG 2019 թվականի արտադրության, նույն ինքը հայտնի որպես Բանո, անհավանական արժեքով, շարժիչը 3 լիտրանոց 367 ձեւուժ հզորությամբ։ Մեքենան լիաքարշն է, գտնվում է շատ լավ և թարմ վիճակում։ Անվահ է ծեր R19 ներքին հովացմամբ նոր անվադեղերով։ Իսկ սա մեքենայի ընդհանուր տեսք է, հիմա անցնենք սրահին։ Մեքենայի սրահը նույնպես գտնվում է շատ լավ և թարմ վիճակում։ Նստատեղերը կաշվեպատ են, էլեկտրակառավարվող, հիշողության ռեժիմներով, տաքացվող և օդափոխվող, ունի BSM համակարգ, առանց ռամկայի դռներ, շքեղ փայտից ներդիրներ։ Ունի նաև շատ գեղեցիկ մուլտեղեկ, փոխանցման տուփի լիպիստոկներ, մեծ մոնիտոր, հետևի տեսախցիկով, պարկինգ ասիստենտ, սպորտ, սպորտ պլյուս, կոմֆորտ և ինդիվիդուալ ռեժիմներ, դիմացի և ետևի պարկտրոնիկ համակարգ, պարկինգ ասիստենտ, ավտոհոլդ, սենսորային կառավարման մոնիտոր, իր գեղեցիկ փայտից ներդիրներով և ֆիրմային դեֆլեկտորներով, ունի նաև լուկ։ Իսկ սա սալոնի ընդհանուր տեսքն է։ Մեզ հետ կապ հաստատելու համար կարող եք զանգահարել նշված հեռախոսահամարով, գրել անձնական նամակ կամ այցելել մեր գրասենյակ։